Ողջույն, այսօր պատրաստելու ենք սմբուկից աղցան։ Առաջին անգամ այն համտեսելուց ոչ մեկ չի կարողանում գուշակել խորհրդավոր բաղադրիչները մեր աղցանի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, որտեղ շատ համեղ բաղադրատոմսեր կան։ Սկսում ենք սմբուկը կտրատելուց։ Սմբուկի կեղևը չենք հեռացնում, կտրտում ենք այսպիսի կարճ ձողիկների վերածելով և լցնում ենք սմբուկը մաղի մեջ։ Եթե ունեք սմբուկով աղցանի ավելի հետաքրքիր տարբերակներ, խնդրում եմ գրեք մեկնաբանությունների բաժնում, մենք դրանց բոլորին կանդրադառնանք։ Վրան աղ ենք անում, որպեսզի դառնությունն ու ջուրը դուրս տա։ Դնում ենք կողքի և նախապատրաստում աղցանի մյուս բաղադրիչները։ Խաշած ձուն կիսալուսնաձև ենք կտրատում, այնուհետև մարինացնելու ենք սոխը։ Այն կրկին կիսալուսնաձև ենք կտրատելու, սոխը լցնում ենք տարայի մեջ, վրան ավելացնում շաքարավազ, աղ, քացաղ և գոլ ջուր։ Խառնում ենք, դնում ենք կողքի, որ մարինացվի։ Մինչ այդ տապակենք սմբուկը ձիթայուղի մեջ։ Պարբերաբար խառնում ենք այն, մինչև վարդագույն կեղև կապի։ Բաղադրիչների չափականակը կթողնեմ նկարագրությունների բաժնում անմիջապես տեսանյութի տակ։ Տապակված սմբուկը դատարկում ենք խոհանոցային անձեռոցիկների վրա, որպեսզի ավելորդ ձիթայուղը դուրս տա։ Հիմա հավաքում ենք բաղադրիչները։ Լցնում ենք սմբուկը, վրան ջրքանված սոխը, ձուն, մայոնեզը, աղ ենք անում և մի լավ խառնում ենք։ Եթե դեռ բաժանորդագրված չեք ի դեպ մեր ալիքին, ապա սեղմեք բաժանորդագրվել կոճակը։ Այժմ գեղեցիկ աղցամանների մեջ լցնում ենք մեր խորհրդավոր համով աղցանը։ Ինչու խորհրդավոր, որովհետև առաջին անգամ համտեսողը անհնար է գուշակի իսկական բաղադրիչները, իսկ համը երբեք չի մոռանա։ Դե ինչ, համոզվեք ինքներդ պատրաստելով և մեզ գրելով։ Բարի, ախորժակ։